Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արեմդյան Հայաստանի մարտահրավերները խորակիրը գրող քիդաժողով օր առաջին։ Փյուրագնի մեջ ձարերու ճարտը անթաթար գշարունակվի 5 ամիսսե իվեր։ Ֆրանսական լոֆիգարո բարփերագանի ղեկավարը։ Ամերիկայի միացյալ նահանգները կը պատրաստվի Հայաստանին զենք վաճարել։ Իսկ Ֆրանսիա, իսկ Եվրոպական միությունը Հունաստանի արդակին կործոցն ախարար։ Հունաստանցացի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Ֆրանսայի նախագահ Ալիևի հետ զրույցի ժամանակ վերահաստատաձ է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը հարկելու իր բանաչը։ Ինչպես Իրաքը արձվեցավ մշակութային եղերնը Արևմտյան Հայաստանի մեջ։ Արցախյան 44 օրյա բادرազմին մասնակցած Եզիդի զինվորները աիցելած են հայերու ցեղասպանության հուշահամալիր։ Արևմտյան Հայաստանի մարտահրավերները խորակիրը գրող Կիդաժոգովի առաջին օրը դեղի ունեցավ հանդիսավոր ծածման արարողություն, հնչեց Արևմտյան Հայաստանի օրներքը, ainu հետև հյուրերը մեկ վargaan լրությամբ հարգեցին հայրենիքի պաշտանության համար բադվո դաշտին մեջ ինգացներու հիշատակը։ Կիդաժոգովին ողջույնի խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյան, արանցնացնելով այն լուրջ մարտահրավերները, որոնց պետք է դրվին համավածան լուծումներ։ Մասնավորապես նշեց, որ բاطմության գերձիկները perror-дзен ցեղասպանության եւ միայն անոնց բացահայտումն է, որը պիտի հիմնավորեմ մեր այսօրվան քաղաքականությունը, որ կգկարուցվի մեր բնիկության հիմքով։ Անդրադարձավ ցեղասպանության mass-ին տարածված գեղծ թրույթներուն, հասարակական ճգնաժամին, նշելով, որ պետք է գտնել դարբերակներ հասարակության դարբեր շերտերը համախմբելու համար։ Եզրափակելով խոսքը նախակահ սա Մենք կգնանք վերագանքնել մեր ինքնությունը բնիգությամբ, մշակույթով, որոնց կարևոր փաղացրիչը արևմտահայերեն լեզվի բահբանումն ու աշտաբես օգտագործումն է։ Ելույթով հանդես եկան նաև արևմտյան Հայաստանի վարչապետը, աշխային ժողովի նախակահը, Արդակին Գորձոս նախարարը, պատգամավորներ եւ հราวիրված հադուքյուրեր։ Կիդաջոգովի առաջին օրա ամփոփեց ասկային ժողովի նախագահ Նելի Հարությունյան՝ հիշեցնելով, որ հաջորդ հանդիպումները դեղի բիդի ունենան սեպտեմբերի 29-ին եւ 30-ին Ակադանկեգոսի 2 գոդորակ 2 հաստцейի շենքին մեջ։ Բինգիոլի Կարլեովա կավարի լիճք քյուղին մեջ 5 ամիս շարունակվող զարահադումները լուրջ սպառնալիք են դարածքի փնաբահբանական համագարքին համար։ Գարավարության գողմե բազմաթիվ շրջաններու մեջ բնության թալանին զուգընթաց բինգիոլի դերսիմի եւ շրնակի մեջ կշարունակվի զարերու գոդորացը շրնակի բեստա շրջանին մեջ ջուդի եւ գաբար լերներու դարածքին զինվորներու հսկողության դակ գտնվող գամագադարներու ցերկով զարերու ոչնչացումը օր որ օրի ավելի մեծ թափ կհավաքի Դերսի մի հոզտ կավարի, շամոշի եւ զոգար քյուղերու մերցագա դարածքներու ցարերը, որոնք անցյալ դարի այրաձեին այսպես կոչված զինվորական կորձողության անհրաժեշտությամբ այս տարիալ 4 ամիս շարունակ կհատվին վերագαναճապատման բادرվակով։ Ֆրանսագան Լոֆիգարո բարբերականի փոխտնօրեն Ժան Քրիստոֆ Բուիսոն Թվիտերյան քարառում գտարած է, անդրադառնալով ընկերային գարկերու վրա շրջանարվող դեղեկության, ըստ որուն Ամերիկայի միացյալ նահանգներու կոնգրեսին մեջը կքննարկվի Հայաստանի զենք վաճարելու հարցը։ Ամերիկայի միացյալ նահանգները գծрақրել զենք մատակարարել Հայաստանին աջտամվելու Ադրբեջանա-թուրքերեն, որոնք կսպառնան անոր նոր ռազմական հարցագումով։ Իսկ Եվրոպական միությունը, իսկ Ֆրանսա Հարց բարձրացուցած է բույսոն։ Նշենք, որ 1991 թվականին իվեր առաջին անգամ լալով Ամերիկայի միացյալ նահանգներու իշխանությունները կոնգրեսիի մեջ երկուսակցական թաշինքի ջնշման ներկո գքննարգեն Հայաստանի զենք վաճարելու հարցը։ Հարցը կքննարկվի Ադրբեջանի հարցակումներեն եւ ցեղային զդումներեն ապշտպանվելու համար։ Կարդեսներու վերանայման քաղաքականությունը পিডի ցախողի։ Այսպես Հայդարարաձ է Հունաստանի Արդաքին Գորձոց նախարար Միկոս Դենդիաս Երևանի մեջ Հայաստանի Հանրապետության Արդաքին Գորձոց նախարար Արարատ Միրզոյանի հետ համադեղ մամլո համար հայդարարության մեջ։ Հունաստան շատ անգամներ ճշտած է, որ գաղճակցի փոլոր բետություններու ինքնիշխանության եւ դարացկային ամփոխչականության, եւ այդ մեګه իհարկե նաեւ գվերապերի մերլավ ընկեր Հայաստանին։ Մենք կհավատանք սահմաններու անկախเดլիության, սա Ձե Դենդիաս։ Աննա Շադի այն հանգամանքը, որ քանիմ օր առաջ Հայաստանի դารածը գրնփագոծվեր ադրբեջանական ուժերու գողմե։ Ան հունաստանի համերաշխությունը հայտնեց Հայաստանի ղարավարության եւ ժողովրդին։ Արդակին կորձոց նախարարները Երևանի մեջ քննարկadze նաեւ Կովկասի մեջ անվտանգության մարդահրաւը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև հերախոսածություն ունեցած են, որոնց ընթացքին ֆրանսիայի նախագահը հիշել դվազը հայաստանի դարացկային ամբողջականությունը հարկելու իր բահանը։ Այս լուրը հայտնազեր ֆրանսիայի նախագահական բալադը։ Ըստ աղբյուրին, այս զույցը հաջորդած է սեպտեմբերի 26-ին Նախագահական բալադինի մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնի հանդիպման, որտեղի ունեցած է ֆրանսական գողմի նախաձեռնությամբ։ Ֆրանսայի նախագահը գրկնած է ադրբեջանցի կողձընկերոջ ուղված իր գոչը վերադառնալ հրաթաթարին եւ ուժերը բահել իրենց սկզտնական ទីքերում վրա։ Վերջին օրերու փխումներուն հետեւանքով Գան բազմատիվ Զոհեր։ Աննայավ հիշել դված է իր բանը՝ հարկել Հայաստանի դարածքային ամփոխչականությունը։ Նշված է նախագահական բալադի դարածած հայդարություննեջ։ Մակրոն նաև դեղեկացուցած է Ալիևին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի չլուծված հարցերուն շուրջ փանակցությունները շարունակելու <body> դրաստակամության մասին։ Ֆրանսիայի նախագահն ընդգծած է այդ փանակցություններուն նבաստելու ֆրանսիայի դրաստակամությունը։ Որևէ ժողովրդի կամ ցեղային խումբի աշակույթը ոչնչացնելու նպատակով իրականացված կործողությունները ազգային աշակույթային ցեղասպանություն կոչվին։ Ըստ իրավագետ Ռաֆայել Լեմգինի, ցեղասպանությունը ոչ միայն ազգային կամ գրոնական խումբի վերացումն է մանրնական բնաճնճմամբ, այլ նաև անոր ազգային հոգևոր աշակույթի ոչնչացումը։ Պազմատիվ փաստեր կը ցուցադրեն, որ Օսմանյան գահրության մեջ հայ բնակչության զանգվածային գոդորացներուն եւ դեղահանութիան համընդհաց երիտ турկական ղարավարությունը գանխամդածված եւ ծրակրավորված կերպով ոչնչացուցած է նաեւ հայկական քաղաքագրտության նույթական վկայությունները։ Հայ ժողովրդի բاطմամշակութային ժառանգության նկատմամբ երիտ турքերու որթեկրած ոչնչացման քաղաքագանությունը շարունակվեցավ նաեւ հանրապետական Թուրքիաի մեջ։ 1920-ական թվականներին սկսած է նաև արեմդյան Հայաստանի դեղանուններու փոփոխության գործընթաց։ Ներկայիս արեմդյան Հայաստանի դեղանուններու ավելի քան 90%-ը թրքական են։ Ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի 1974 թվականի դվյալներուն 1923-ին իերկ Գանկուն մնացած հայկական 913 բաթմագան ջարդարաբեդական հուշարձաններեն 464-ը ամբողջովին անհետացած են, են 252-ը ավերագեն իսկ 197-ը ամբողջովին նորոգման գารիքում են 1987 թվականի հունիսի 18-ին Եվրոպական խորհրդարանի գողմե ընդունված Փանացեվի 6-րդ կետին մեջ նշված է, որ թրքական ղարավարությունը ուշադրություն պետք է դարձնի Թուրքիա Աբրոխայ համայնքի เลզվին, մշակույթին, գրթական համագարքին, միաժամանակ բաչաչ վերապերմունք ցուսափերը արեմդյան Հայաստանի ծառածքին մեջ գտնվող հայկական հուշարձաններուն հանդեպ։ Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակցած Եզիդի զինվորները աիցելած են հայերու ցեղասպանության հուշահամալիր։ Հիշեցնենք, որ 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ ամենամեծ ազգային համայնքը՝ Եզիդիագանը, գամավորականներու քանի մ խումբ ուղարկեց ռազմաճակած։ Հայաստանը մեր հայրենիքն է, ըսած են անոնք։ Մենք այստեղ լիարժեք քաղաքացի ցսկանք մենք մեզի, ուրեմն եւ հայրենիքի նկատմամբալ բարդագանություն ունինք։ Արեմեդյան Հայաստանի քնիկ տարածքներում մեջ աբրող Եզիդի ժողովուրդը հայերուն բարեգամ ըլլալով դուժած է նաև ցեղասպանության դարիներուն դառնալով թուրք հրոսակներու զոհը։ Մենք կհարգենք անոնց անսնազողությունը Հայաստան բերության համար։ Այժմ միասին ունգընտրենք Վիկեն Հովսեփյանի գադարմամբ Զուլո երկը Գոմիդասի մշակմամբ։ Ես կամար Ես կմեռնեմ քեզի համար հավարս լու մազածուր Այսքան ներ մեր այսօրվան լրահոսը ինչ նոր հանդիպում մնացեք բարիաբար